Rafik Grigoryan-ն Արգենտինահայ մշակութային միության Գայանե Պարախմբի գեղարվեստական ղեկավարն է։ Արդեն 10 տարի է ինչ աշխատում է Պարախմբի հետ։ Խումբը հայրենիքում է այս օրերին անցկացվող Իմ Հայաստան համահայկական փառատոնին մասնակցելու նպատակով։ Համերգային ծրագրով եղել են Երևանում, Գյումրիում ու Դիլիջանում։ Երիտասարդներից շատերը ծնվել են հեռավոր Արգենտինայում, հաճախել հայկական վարժարաններ, բայց ցավոք ոչ բոլորն են տիրապետում մայրենի լեզվին։ Պարախմբի անդամներից շատերը Հայաստանում առաջին անգամ են, տպավորված են, ոգևորված։ Մեր երեխաները անցյալոր վերջին բառը պերտերին պեմի վրա էին և լացում էին, արցում տապում էին և ժողովուրդը ձապարում է։ Իրենց համար ասենք, թե ուշ գուդա, որպեսի վերադառնան 20,000 կիլոմետրով հեռավորության և շարունակեն գործը։ Գայանե Պարի համույթը ստեղծվել է 1960 թվականին, նպատակ ունենալով Պարի լեզվով տարածել հայկական մշակույթը։ Առաջին տնօրենը եղել է ուսուցչուհի Ռոզա Չակեջյանը։ 52 տարիների ընթացքում ավելի քան 500 անդամներ են ընդգրկվել Գայանե համույթ, մանկական և ավագ խմբերում։ Ներկայումս Գայանեն 45 անդամ ունի, իսկ 5-ից 12 տարեկան 35 երեխաներ հաճախում են հայ մշակույթի ինտեգրալ դպրոց։ Մեր առաջնային խնդիրը փոքրահասակներին պարախումբ ներգրավելն է, որպեսզի հայոցին չմոռացվի։ Արդեն մանկուց մեր տաներն առնչվեն ազգային Պարի հետ, որը նույնպես օգնում է հայ մնալուն, ասում է համույթի գեղարվեստական ղեկավար Ռաֆիկ Գրիգորյանը։ Էնա կարևորը, որ իրանք շատ սիրով են գալի, շատ հոգով են գալի, ուրախությունով են գալի, որը չեն ազգում իրանց սովածությունը, հոգնածությունը և կատարում են այն, ինչ որ նրանք սիրում են։ Շաբաթը երկու քաղաքում տարածվում են հայ երգի ու Պարի հնչյունները, ասում են մեր հայկական պարերը տպավորիչ են ու հրաշալի ընդունելության են արժանանում Արգենտինայում եւ այլուր։ Դյուրինչ է Սփյուռքի մեջ նման Պարախմբի գործունեության կազմակերպումը, շատերն աշխատանք ունեն, հեռու են ապրում եւ ակում փաստնել այդքան էլ հեշտ չէ, ասում է Պարախմբի անդամներից Կարլոս Ագաժեն։ Բարև մեզ համար ուշ գդա եւ ձեր մեզ համար հայ մշակույթը պաշտպանեն եւ ինձ համար շատ կարևոր բան մային կյանքի մեջ, որովհետև այդքան մեր հայրենիքի հեռու են լալ դժվար է և այս բարը այդ դարածությունը փոքրացնի։ Իրանց հատ ճանապարհի և գործունեության համար Գայանեն ստացել է Վեհապար Վազգեն առաջինի օրհնության գիրը և Սփյուռքի հետ մշակութային հարաբերությունների կոմիտեի պատվավոր դիպլոմ։ Ստացել է նաև Բուենոս Այրես քաղաքի օրենսդիր մարմնի պատվավոր դիպլոմ։ Պարգևատրվել է կոմիտաշքան նշանով և Հայաստանի Սփյուռքի նախարարության պատվավոր դիպլոմով։ 52 տարիների ընթացքում իրականացրած ազգանվեր գործունեության և Սփյուռքում հայ մշակույթի պահպանման ու տարածման համար Գայանե Պարախում նշանացել է նաև ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի օրհնության գրին, իսկ Պարուսույց Ալիսիա Անդրեասյանը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի, Սուրբ Սահակ և Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանին։ Այս տարի Պարախմբի անդամների հետ հայրենիքում էին նաև Արգենտինայի հայոց թեմի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ և Վիսենտե Լոպես դպրոցի ավարտական դասարանի աշակերտները։ Արգենտինայի թեմական խորհրդի վարչության նախաձեռնությամբ և թեմակալ առաջնորդ Տեր Գիսակ Արքեպիսկոպոս Մուրադյանի օրհնությամբ թեմապատկան դպրոցների աշակերտներն ամեն տարի են ուխտի գալիս հայրենիք, այցելում Մայրաթոր Սուրբ Էջմիածին, ծանոթանում մեր մշակութային ժառանգությանն ու սրբազան արժեքներին։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի կողքը մեր դպրոցն է։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ դպրոցը անընդհատ Տեր Մղակյան, անընդհատ երեխաների հետ են սրբազանը, Գիսակ սրբազանը միշտ երեխաների հետ են, դպրոցն են հաճախում խոսելով, պատմելով, սովորեցնելով մեր կրթությունը, հայությունը և կրոնքը։ Հայությունը պահելը շատ դժվար է մեզ համար, բայց իրենք շատ լավ են աշխատում, օգնում են, որ մենք ավելի հայ մնանք։ Ուխտավորներին ընդունեց և իր օրհնությունը բերեց Տեր Նաթան Արքեպիսկոպոս Հովանիսյանը։ Սրբազան հայրը հորդորեց մշտապես կապի մեջ լինել մայր հայրենիքի և մայր եկեղեցու հետ, նախանձախնդիր լինել ուսման մեջ, լավ իմանալ մեր ժողովրդի և եկեղեցու պատմությունը, սովորել մայրենի լեզուն և առավել զորանալ հավատքի, եկեղեցասիրության ու հայրենասիրության մեջ։ Հանդիպման ավարտին ուխտավորներն այցելեցին Գանձատուն, մայրավանքում մասնակցեցին Կիրակնորյա Սուրբ Պատարագի, եղան Ռիփսիմե, Գայանե և Շողակաթ վանքերում։